ենք վատեն եւ մյուսը եթե այս պահին ինչ Խնդիրները թող իրականում իրանք հասկացան մտածում են, իհարկե շատ դանդաղ էլ է։ Մեզ թույլ տան աշխատել, լուծումը մինչև մտածեն։ Հիմա ինչպես են երեխեքը մարզվում, կարծես թե Կեսը դրսում են մարզվում, կեսը բակում են մարզվում, կեսը ինչ-որ մյուս ակումբների հետ համագործակցվում, որ աշխարհ Եվրոպայում պատրաստվում, ոնց որ իրանց հետ փորձում ենք տենց գոնե մարզվեն, գոնե մարզման ինչ-որ մի տեղ ունենան, թեկուզ դրսում։ Բայց մարզիչները գումար ստանում են այս մեկ ամսվա մեջ։ Իհարկե ոչ, իհարկե ոչ, հա։ Ու մենակ մարզիչները չէ։ Իսկ մարզիկները ինչպես են արձագանքում իրավիճակին, ծնողները։ Վատ իհարկե, այսինքն մարդիկ պատրաստում են այդ մրցաշարին, բայց հիմա չեն կարողանում նորմալ գոնե նորմալ մարզում անցկացնել։ Նորմալ ասվածը դրսում չէ էլի։ Փորձում ենք դրսում, բայց թույլ տան աշխատի, թույլ տան մեր հավաքականները մարզվեն, թույլ տան մեր սպորտ բազաները մարզվեն, մինչև հարցի լուծումը փորձեն իրան գտնեն։ Ընթացքում ինչ վնասներ է կրել օրինակ։ Վնասները դե փակ է, չեմ կարող ասեմ, բայց վնասները մեծ է, քան որ սարքավորումներ կան այնտեղ, որոնք որ սպասարկում պետք է անեին, քլորի ստանցիաներ, շատ է, մի մասով չէ էլի։ Վնասը երբ որ բացենք, հասկանանք իրականում ինչ վիճակ է, ժամանակ մեր հիմիկվա ամենամեծ վնասը, որ չեն կարողանում այդ երեխեքին մարզենք։ Չեն կարողանում պրոֆեսիոնալ սպորտսմեններին մարզենք, պայմանագրեր ունենք, դրսից հյուրեր պետք է գային մեր մոտ ուսումնամարզական, մեր մոտ ամեն օր կա։ Այս ժամանակահատվածը ուսումնամարզական հավաքներ տարբեր երկրներից, մի երկիր չի։ Բոլորը ստոպ է եղած վիճակի։ Լրիվ, լրիվ։ Ասել անգամ ասացին լողավազանները նույնպես լուծվել։ Դե արդեն էդի լողավազանի մասով արդեն ինչը որ կա այդ մեծ քանակության ջուրը, այդ արդեն փչացել է, դե փոխվի, աս բորբոսն էլ է։ Չէ, իհարկե ոչ մի չի։ Բայց այդպես կնեխի ոչ Դա արդեն նեխել է, արդեն, արդեն։ Թույլ չեն տալիս մտնել ջուրը դառնալ։ Չէ, քրեական գործողություններ են արվում, այնտեղ մուտքը արգելված է։ Լավ, լավ, շնորհակալություն։ Մրցաշարեր կան, որ Շատ, մի մրցաշար չի, մի մրցաշար չի, շատ ունենք, ու դա մինչև այս ամսվա 24-ին ունենք, որը որ չենք անելու, նու սա հետաձգվել է։ Ոչ մի մրցաշարի չեն կարող, հավաքականը չի կարող մասնակցի, որովհետև պատրաստ չենք էլ եղել։ Շնորհակալություն։ Իշխան Սեդրակյանի հետ։